Հովհաննյան կխնդրեի անդրադառնալ TCFD-ից հետազոտությանը ու մտահղացումներ հենց այս ստանդարտներով իրականացնել հետազոտություն։ Մենք նախորդ տարի խոսում էինք այս քննարկման ժամանակ կայուն զարգացման հեռանկարների մասին եւ ԶՊՄԿ-ի կայուն զարգացման հեռանկարների մասին, ու մոտ հղացավ TCFD հետազոտություն անցկացնելու միտքը եւ ինչ է տալու սա ընկերությանը։ Տեսեք, երբի անց չնշեմ, հա, որ կազմակերպության ղեկավարության մոտ դա մտահղացում էր առաջարկ, հա, որը միանշանակ միաձայն ընդունվեց եւ մենք կիրառեցինք։ Պատճառներից մեկն էր, շատ պարզ պատճառը, դա մեր պարտավորվածությունն է, հա, համաուժ քայլել միջազգային ստանդարտներով, եւ դա առաջի քայլերից մեկն է։ Հայաստանի եզակին է, ինչքանով եմ ես տեղեկացված, միակն է դեռևս։ Ես ասեմ, ես աշխատել եմ մի կազմակերպություն, որտեղ դա Լոնդոնի բորսայի պահանջն էր, իսկ մեզ ոչ ոք դա չի պահանջել, դա մեր նախաձեռնությունն էր, որը մենք հաջողությամբ այսօր իրականացրեցինք։ Ստեփանյան, գաղափարը ինչի՞ ծագեց, մտավախություններ կային, հատկապես հաշվի առնելով ադրբեջանական, այսպես ասենք, հարցակումները Հայաստանի հանքարդյունաբերության ոլորտի վրա, հենց կլիմայի փոփոխության բնապահպանության տեսակետից։ Չէ, այդ քաղաքական կոմպոնենտը որոշում կայացնելու մեջ դեր ընդհանրապես չունեցել, զուտ բիզնես որոշում է եղել, որ լինենք նախահարցակ նման հարթակներում հանդես տալով, նման ստանդարտներ կիրառելուց, չսպասենք ինչ-որ մեկը պահանջի, մենք արդեն ոնց որ ինքս մենք մեզանով առաջի քայլ անենք։ Այդ է եղել որոշման հիմքում, հա, այսինքն լավագույն փորձը այսօր աշխարհում թելադրում է, որ դուք ունենաք նման հաշվետվողականություն, այո, մենք դա հետևից գնում ենք, եւ մենք դեռևս չենք հասել ոնց որ այդ մեր նպատակին, կան մի քանի այլ հարթակներ, որոնք մենք շարունակաբար քայլ առ քայլ հետևողականորեն հասնելու ենք։ Ինչ դրական եւ բացասական կողմեր արձանագրեցիք, որոնք են հիմնական առաջնահերթությունները, որոնց պիտի ուշադրություն դարձնեք կայուն զարգացման հեռանկարները քննարկելիս։ Մենք խոսում ենք անվտանգության մասին, բնապահպանության մասին, դուք դրանք էիք կարևորում, այս անգամ ինչ եք բացահայտել ձեզ համար։ Այս անգամ տեսեք, բացահայտել ենք մենք, հա, այսինքն բացեր, որ ոնց օրինակ TCFD-ի մասով մեր ռազմավարությունը, որ մենք որդեգրել ենք, ինչ փոփոխություններ մենք պետք է շտկումներ անենք այդ ռազմավարությունը համապատասխանեցնելու այն ստանդարտին, որին մենք տենչում ենք հասնել, հա, այդ մեկն է։ Մնացած այդ բաներով ցավոք սրտի պետք է կրկնվեմ, հա, աշխատանքային անվտանգությունը դեռևս մնում է իմ համասնավորապես ամենա ոնց որ ամենաշատ աշխատանքը կատարելու ոնց որ դաշտը, հարթակը, չնայած մեծ հաջողություններ են կարձանագրել վերջին մի տարվա մեջ, 23 թվականի հաշվետվության մեջ, որը հաջորդ տարի մենք հրապարակենք, կտեսնեք արդեն այդ առաջընթացները աշխատանքային անվտանգության մասով, բայց մշակույթ ձևավորելու տեսանկյունից աշխատանքային անվտանգության իհարկե մենք շատ երկար ճանապարհ պետք է անցնենք, եւ մենք այդ են հարթակները, որտեղ մենք կոմպրոմիս որպես ղեկավար չունենք, այդտեղ բանակցության հարթակ չկա, այսինքն խախտվում է աշխատանքային անվտանգության կանոնը, միանշանակ դա ունենում է իր հետևանքները, այդտեղ մենք կոմպրոմիս չենք անում, որտեղ դա մարդու անմիջական առողջության եւ կյանքի հետ կապված բան է։ Բնապահպանական հարցերը հերթականությամբ լուծվում են մեր տեսահոլովակներում, տեսակ արդեն են առաջընթացները, որ հոթի ավտոտացիան կառավարման մասնավորապես փոշում ենք, իրականացնում ենք, այդտեղ էլ մենք բարելավումներ պետք է անենք, կիրառեցինք այդ սարքերը, տեսանք, որ աշխատում են, հիմա լրացուցիչ պատրին ենք, այսինքն դա շարունակական աշխատանք է, ինչպես նշեց գլխավոր տնօրենը, կայուն զարգացումը դա վերջնական նպատակ չի, դա անընդհատ ամենօրյա աշխատանք է։ Պարոն Ստեփանյան, բնապահպանների կողմից մշտապես բարձրաձայնվում է այս հարցը, որ ԶՊՄԿ-ի գործունեությունը, առասարակական հարցնավելությունը Հայաստանում վնասում է բնապահպանությանը եւ բնությանը, եւ նաեւ օրինակ են բերում, որ Քաջարանում առողջ երեխաներ չեն ծնվում, այս մասով ինչ կարող եք ասել։ Դե ես կարող եմ ասել հետեւյալը, որ հենց
Եթե հիշում եք պատգամավորի հարցը, Պարանթունյանի հարցը, հենց սա է դրա մեջ տեղավորվող ներերություն այդ խոսքի համար, ոնց որ վախերով կառավարել հանրությունը, դա բացարձակապես չի համապատասխանում իրականությանը, Քաջանում ծնվում են առողջ բալիկներ, եւ այս սպորտում գրանցված վերջի հաջողությունները, որում մասնակցությունն ունի նաեւ կոմբինատը, որպես ֆինանսավորող ակնհայտ դրա վառ ապացույցն է, պետք չի վախեցնել հանրությանը գոյություն չունեցող վախերով, նամանդ, հիվանդություն, քաղցկեղ եւ այլն։ Ես փորձի բերումով առաջի կազմակերպությունը չի, որ աշխատում եմ, վերջի 16-17 տարինս ոլորտում եմ, եւ անկախ նաեւ դա Ռուսաստանի բաննա, Դալնիվաստոկնա, Հայաստաննա, թե Ջերմուկնա, թե Քաջաննա, խոսքերը իրարից ոչ մի ձևով չեն տարբերվում, բոլոր տեղերում մարդկանց վախացնում են նույն որևէ աղերս իրականությանը հետ չունեցող բաներում։ Կան խնդիրներ, գիտեք ինչ, երբ որ նման հարցեր են բարձրացնում, շեղում են իրական խնդիրներից, իրական խնդիրները այնքան շատ են ու այնքան ներդրում են պահանջում, որ նման որ հիվանդ երեխեք են ծնվում ու նաման երեխաներին կապված, ես հիշեցնեմ մի վիճակագրություն, որ ընկերներն էլ Սյունիքի մարզը պաշտոնական վիճակագրություն պետական ու կասեք, պաշտոնական վիճակագրությունը, որը հրապարակվել է, որ Սյունիքի մարզը ճիշտ հակառակը առանձնահատուկ տեղ է զբաղեցնում առողջության ցուցանիշներով, լավ իմաստով ադրբեջանական կողմից ձեր աշխատանքների խանգարելու հետ կապված ինչ-որ ազդակներ ստանում եք, դժգոհում են ձեր աշխատանքից։ Դե, գիտեք ինչ, ադրբեջանական կողմը միշտ շահարկել է այդ մասին, ինչ մամուլում պարբերաբար դա օգտագործվում է, բայց որպես մամուլից բացի այլ տեղեր մենք չենք հանդիպել այդպես բաները, ճիշտ ասած, ամենայն դեպս մեր ղեկավարման օրոք մենք այդպես ազդակներ չենք ստացել։ Պարոն Ստեփանյան, եւ հաջորդ տարի Ադրբեջանում ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության կոնֆերանսը պիտի անցկացվի, Հայաստանը մեծ ակնհայտիչ է անցկացման իրավունքը Ադրբեջանին, կարող ենք ասել։ Արդեն մասնագետները մտավախություն ունեն, որ այս հարթակը Ադրբեջանը հերթական անգամ փորձելու է օգտագործել բնապահպանական առիթով մեր տնտեսության դեր, որպես խոշորագույն Հայաստանի հանքարդյունաբերական ընկերություն որևէ ձևով պատրաստվում եք այս հարցակումներին ինչ-որ ձևով դիմակայելու, հակադարձելու։ Գիտեք ինչ, առանձնահատուկ ուշադրություն դրան դարձնել միգուցե պետք է, միգուցե չէ, բայց դա չի շեղում մեզ որպես կազմակերպություն մեր ճանապարհից, այսինքն անկախ նրանից հարևան երկրները ոնց են օգտագործելու տարբեր հարցեր, մենք ունենք մեր ուղղորդած ճանապարհը, մենք այդ ճանապարհով գնում ենք, որը իր մեջ ներառում են էներգետիկայի անցումային դրույթներ, ներառում են արտանետումների նվազեցում, ներառում են ջրերի մաքրման կայաններ, շրջանառու համակարգեր, այսինքն անկախ նրանից ադրբեջանական կողմը ինչ է ասում, մենք դա մեկ էլ կիրառել ենք։ Հարցը այնպես չհնչի, որ եթե Ադրբեջանը չասի, մենք դա բացի թողի վիճակ կլինի, չէ, ամենևին Ադրբեջանը ինչ ուզում է ասի, մենք որպես կազմակերպություն մեր գործը անելու ենք, ցավոք սրտի էլի կրկնվեմ, դա մեկ օրում լուծվող հարցեր չեն, դա ժամանակ է պետք, բայց մենք հետևականում ենք, հերթով է ցա հարցեր լուծելու ենք անխոս։ Պարոն Ստեփանյան, թերևս որպես ամփոփում, նաև հանքարդյունաբերության ոլորտին անդրադառնալով, վերջին տարիներին հատկապես մասնագետները, ոչ մասնագետները ահազանգում են, որ հանքարդյունաբերության ոլորտի աճի տեմպերը էականորեն զիջում են տնտեսության աճի տեմպերին։ Ինչով է սա պայմանավորվում եւ որն է խնդրի լուծումը։ Մի քանի օր առաջ պատգամարմինները խոսում էին ոլորտին ուղված բարեփոխումների եւ փոփոխությունների մասին, ինչ է տալու սա եւ երբ ականատես կլինենք արդյունաբերության, հանքարդյունաբերության ոլորտի իսկապես տնտեսական աճերին։ Դրա պատասխանը ինձ թվում է ներգրավել միջազգային կապիտալ, նոր հանքավայրեր առաջի հերթին գտնելու եւ շահագործելու մեջ։ Պետք չէ վախենալ այն հարցերից, ոնց որ մեր գործընկերը բարձրացրեց, ընդհակառակը, նոր փորձ բերելով դուք հին հարցերը լուծում եք։ Այսինքն նոր նախագծերը միջազգային ստանդարտի, ապա խնդիրը խնդիրներ լուծում։ Ես բազմիցս երբ հնարավոր եւ հարմար հարթակ եղել, ես այդ հարցը ասել եմ։ Նոր միջազգային չափանիշներով շահագործող հանքավայրերը, դրանք խնդիր լուծում են, ոչ խնդիր։ Ճիշտ հակառակը ինչ ներկայացվում է մեր հանրությանը։ Այսինքն
գտնենք գործիքներ, միջազգային հարթակներ, որտեղից հնարավոր է միջազգային կապիտալ բերել, միջազգային կապիտալը բերում է համապատասխան պահանջներ։ Սա այսպես է պետք անել, սա այսպես է պետք անել, պետք է նման հաշվետվություններ անել եւ այլն եւ այլն։ Դա բերելով բերում է կորպորատիվ մշակույթ, բերում է հանքարդյունաբերական նոր մշակույթ Հայաստանում։ Ասեմ, որ դա հնարավոր է իմ սեփական փորձում։